Մշտապես լինել հայրենիքի պաշտպանության գործում մեծ ավանդ ունեցող ազատամարտիկների կողքին դժվարին պահերին օգնության ձեռք մեկնել նրանց։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի տեսադաշտում Շենգավիթ վարչական շրջանի ԵԿՄ անդամներն են։ Գագիկ Ծառուկյանի հանձնարարությամբ հիմնադրամն առաջին առաջեշտության սնունդ է հատկացրել սոցիալական ծանր վիճակում հայտնված ազատամարտիկներին։ Որոշեց պարոն Ծառուկյանը, որ Շենգավիթ վարչական շրջանի բոլոր երկրապակամորականներին օգնություն տրամադրենք։ Աստված պարոն Ծառուկյանի թող պահապան լինի, թող ամեն ինչ մեր երկրում բարեհաջող, ամեն ինչ վերջանա, մարդիկ անցնեն իրենց բնականոն աշխատանքին։ Օգնությունը լինելու է շարունակական եւ բոլոր վարչական շրջանների մեր համակարգացիները, ովքեր սոցիալապես վատ վիճակում են գտնվում, բոլորի համար հասանելի է լինելու այս օգնությունը։ Ուշադրության արժանանալն ու գնահատված լինելը թե մարտի դաշտում եւ թե խաղաղ պայմաններում միշտ էլ ոգեվորող է, ասում են Արցախի պատերազմին մասնակցած ԵԿՄ անդամները։ Շեշտում են, հատկապես այս պահին այս օգնության կարիքը շատ ունեին։ Աստված պարոն Ծառուկյանի երկար տարիների կյանքը, առողջությունը իր ընտանիքի հետ միասին։ Իր հողն է, զովն է, սա մեր նման կարված տղայքի գլխից անպակաս լինի։ Մենք էլ մեր հող ու ջրի մար կայնել ենք, մինչև վերջել կայնելու ենք։ Ժողովրդին պետք էր այս օգնությունը, որտեղ բոլորն են նեղության մեջ են, կարիքավոր են։ Շնորհակալ են Գագիկ Ծառուկյան հիմնադրամից մեզ նման հաշվանդամներին օգնելու համար։ Շնորհակալ ենք պարոն Ծառուկյանին իր ցուցաբերած աջակցության համար, թող նման աջակցություններ միշտ կատարում է, միշտ կանգնած է զինվորի կողքին, մեր կողքին, բոլորից են շնորհակալ ենք, որ այս ճգնաժամին բոլորից ձեռք ապրեք։ ԵԿՄ անդամներին հատկացրած օգնությանը զուգահեռ Շենգավիթում հիմնադրամը միաժամանակ օգնություն է հատկացրել նաև կարիքավոր ընտանիքներին ու տարեցներին։ Թոշակառուներին, որ քիչ ապրողներին օգնություն ծուցանում։ Ես շատ շնորհակալ եմ, միշտ ինքը առողջ լինի, մեր նմաններին էլ օգնի։ Շատ շնորհակալ եմ պարոն Ծառուկյանին, ասեք, որ շատ օգ է, Աստված իրա հետ թող բոլորին այսպես օգնի։ Մարդկանց միշտ օգնում է, լավին վատին հասնելը։ Ես գիտեմ, խոսքեր չեմ կարող գտնել, որ վերջին շնորհակալական խոսքը ասեմ։ Լինել այն մարդկանց կողքին, որոնք հատկապես արտակարգ դրության այս օրերին առավել շատ ունեն դրա կարիքը։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի սոցիալական նախաձեռնության հիմնական նպատակն է։ Ծրագիրը ամենօրյա ռեժիմով շարունակվում է, ընդգրկելով դժվարին վիճակում հայտնված քաղաքացիներին։ Արթուր Հակոբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։